Եթերում առաքելություն հեռուստասրագրի հերթական թողարկումն է, ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգելիներս, գիտեք, որ վերջերս տեղի ունեցավ Հայաստանում, ուրեմն 5-րդ համահայկական ժողովը, Սփյուռքի եւ Հայաստանի, որը որ եթե չեմ սխալվում, ուրեմն Սփյուռքի նախարարության հովանու ներքո էր, եւ այնտեղ հավաքվեցին աշխարհի ուրեմն ողջ հայությունից ներկայացուցիչներ, հայությունը ներկայացնող ներկայացուցիչներ, այսպես ասած, այստեղի մեր համայնքից ներկայ էր այնտեղ Հարութ Սասունյանը եւ այսօրվա առաքելության հյուրն է հասարակական քաղաքական գործիչ Հարութ Սասունյանը։ Հարգելից բարևոր ձեզ։ Բարևձեզ։ Նախևառաջ շնորհակալություն ցեմ հայցում հրավերք ընդունելու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու առաքելություն հեռուստացրագրից իմ ներս։ Շնորհակալ եմ հրավերի համար, վաղուց բացակայեմ հորիզոնից, բայց լավ լուրեր կստանամ, թե հորիզոնը լավ հաջող ընթացքի մեջ է, ուրախ եմ։ Պարոն Սասունյան, ինձ համար շատ հաճելի է իրոք ձեզ այստեղ գտնվելը։ Յուրաքանչյուր մեր համահայկական բնույթ ունեցող, կտրված կունեցող բարձրագույն ժողովներին դուք մասնակից եք եւ ներկայացնում եք այստեղ համայնքի շահերը եւ ոչ միայն համայնքի շահերը, այլ ընդհանրապես ազգային շահերը։ Եվ վերջերս տեղ ունեցավ Հայրենիքում Հայաստան Սփյուռք 5-րդ համաժողովը։ Հետարքիր է մեր համայնքին համաժողովին, ովքեր են մաս կազմում եւ համաժողովին մասնակիցները իրականում պատկերն էին ողջայության։ Այս լուրջ հարց է, որ միշտ էլ այս խնդիրը եղել է, թե ով է ներկայացնում ինչ որ համայնք։ Ես գիտեմ առաջին ժողովից իսկ տարիներ առաջ, որ եղել է նախին նախագահը, նույն հարցերը կային, թե ուրեմն մենք որտեղ ներկայ ենք, իսկ ուտիան մեջ մենք չենք ներկայացնում համայնքը, դեռ ներկայ ենք որպես անհատներ, որտեղ ես լիազորված չեմ Կալիֆոռնիա համայնքի կողմին, որ համայնքը ներկայացնեմ, ուրեմն այդտեղ ես գնում եմ որպես իմ անձը, որպես մի անհատ, եւ այդպես նաեւ գալիս են դարբեր անհատներ աշխարհի 4 կողմից, ուրեմն գային 700 սփյուռքի հայ եւ մոտավորապես 300 հայաստանցի, ուրեմն մոտ 1000 հոգի ներկայ էր ժողովին, մոտ 55 երկրներից, 55-60 երկրներից։ Հանդիպումը, քանի որ իմ առաջին նման ժողովը չէ, նման էր մյուս ժողովներին, այն տեսակետով, որ գան մի քանի 100 ելույթներ գան 3 օրվա ընթացքին եւ դարբեր նիստեր գան, դարբեր թեմաներով։ Եթե կարող եմ հիշել, իմա 4 նիստերը գային ցեղասպանություն հայրամյակի նիստ, գային Հայաստան Սփյուռք հարաբերություններու նիստ, գային լեզվի բահբանման, հայաբահբանման նիստ, եւ 4-րդը Սուրիա հայության ներկայ այդ գացության մասին նիստ կարող 4 նիստեր գային միաժամանակ։ Ուրեմն նաեւ այս անգամ բացառություն էր իդարպերտու նախին ժողովներին, որ գար համահայկական լրակրողների համաժողով միաժամանակ նույն ադեն, ուրեմն գա նաև մի անչատ նիստ, ես բոլորը ընդանում են նույն ժամանակով։ Ես էլ մի դժվար գաղության մատնվել էի, որտև ես նիստ վարում էի, ցեղասպանության նիստը վարոները մեկն էի, բայց միաժամանակ պետք է ելույթ ունենայի 2 այլ նիստերում, ուրեմն թողնում էի, պեմը գնում էի մի սրա, ելույթ ունենում եմ, ես գնում եմ իր սրա, որ ելույթ ունենամ, եւ հետո վերադառնում եմ, որ վարեմ այս երրորդ նիստը։ Հետաքրքիր է, այսինքն հետաքրքրական է այդ ելույթները, ամեն մարդ ինչ որ առաջարկներ ունեն դարբեր նյութերի շուրջ, մտահոգություններ, փոքներ, ճշգրտություններ, բարելավումներ անում են, խոսում են, մարդիկ լսում են կամ չեն լսում, ազատ են։ Ինձ համար դա մի հարց է։ Ինձ ավելի հետաքրում է այն, որ աշխարհամեն կողմից հայեր մեկտեղում են միտեղ, եւ եթե ես ուզենայի այդ 60 երկրների հայերի հետ հանդիպել, պետք է 60 երկրի ժամփորդեի, որ հանդիպել իրենց։ Բայց այդ բոլորը գալիս են մի քաղաք Երևան, մեր մայրաքաղաքը, ուրեմն ես գնում եմ, ես արգում եմ այդտեղ, եւ մի 2-3 օրով այդ բոլորին դեսնում եմ։ Քարտեր փոխանակում ենք, տելեֆոնի համար փոխանակում ենք, փոխանակում ենք մեր փորձը, հայրամեկի համար ինչ դուք ինչ եք անում, մենք ինչ ենք անում Թուրքիայի հետ, Ղարաբաղի հարցով, Արցախի հարցով, Ադրբեջանի հարցերով կամ ցեղասպանության հարցով ինչ անում եք, այդ անձնական շփումը իրար դեսնելը, իրար խոսելը, թե նորոգելու հին ծանոթություններ, նաև հաստատելու նոր ծանոթություններ շատ կարևոր է։ Կարծես այսպես ասած
պետական կամ կառավարական բնույթ էր գրում, որովհետև վերջերս կառավարությունն ու ներկա էր այնտեղ, նախարարները ներկա էին այնտեղ, բայց ինքը վերնագիրը կոչվում էր Հայաստան Սփյուռք 5-րդ համաժողով, սա ավելի այսպես ասած գիտական ժողով էր, թե իրոք, որովհետև ըստ ինձ, երբ որ հրավիրվում է կառավարության կողմից կամ պետության կողմից հրավիրվում են կուսակցություններին, կազմակերպություններին, որոնք իրենց ներկայացուցիչներն են ուղարկում, որ ամբողջական բնույթ է կրում հայությունը ներկայացնող։ Ինչպես կարող ենք սրան նկարագրել, որ ինչ ֆորմատ կարելի է ասել։ Նույն հակառակը, հարցս ինչ ավելի շուտ կասե։ Երբ որ նախագահն է գալիս հայրենիքից այստեղ եւ ցանկություն ունի հանդիպելու Սփյուռքին բարի զբուն իմաստով, իմ կարծիքով, բոլորիս կարծիքով պետք է որ հանդիպի Սփյուռքի կազմակերպություններին կամ կազմակերպությունների ներկայացուցիչներին, սակայն սրահի մեջ տեսնում ենք ոչ այնքան կազմակերպիչները, որ Սփյուռքն են այս ուղղությամբ կազմակերպում եւ տասնյակ տարիներ, այլ տեսնում ենք հայ անհատներ, միգուցե հեղինակություններ իրենց շրջապատի մեջ, բայց եւ այնպես սխալ, այսպես ասած, մեսիջ է գնում դեպի նախագահին եւ նախագահի կողմից դեպի Սփյուռքին, այսինքն Սփյուռքը լիարժեք այնտեղ ներկա չի, բայց նախագահը գիտի, որ Սփյուռքի հետ ինքը գործ ունի եւ պատգամները լիովին փաստորեն չի հասնում այդտեղ եւ գործնականի չի վերացվում։ Հիմա էլ հակառակը, նույն պարագան, սա իր հարցից բուն իմաստը, դա ներկայացնում է իսկ համահայկական 5-րդ, այսպես ասած։ Ուրեմն ասեմ, այստեղ կարևոր հարցեր բարձրացրեցիք, պատասխանեմ մեկ-մեկ, որովհետեւ պետք է որ այս մասին խոսենք մեկ էջ։ Ուրեմն մենք չունենք Սփյուռքի մի գարույց բոլոր մեր երկրներում, որտեղ մեր ամբողջ ժողովուրդը ներկայացված է։ Ունենք անհատներ, ունենք խմբակներ, ունենք կազմակերպություններ, զանազան տեսակ կազմակերպություններ, բայց չունենք մի գարույց, որ ամեն մարդ ներկայացված է, որտեղ կազմակերպությունները օրինակ ներկայացում են իրենց անդամներին։ Եվ մենք գիտենք, որ մեր համայնքների մեջ այն անոնք, որոնք կազմակերպությունների անդամ են, ներգրավում արավելակույնը մոտ համանքի 5-ից 10%-ը, իսկ 90%-ը, որ ոչ մի դեղ անդամ չէ, բարձ մեր ժողովուրդը, իրենք ոչ ներգրավված են, իրենք ոչ մի դեղ չեն ներգրավված, դեր մորանանք Սփյուռք Հայաստան ժողովը, այստեղ համանքում ամեն օր, որ մենք խոսում ենք համանքի անունից, մեր համանքի 90%-ը չի ներգրավված ոչ մի դեղ, այդ արդեն լուրջ պրոբլեմ է, ուրեմն այդ պրոբլեմը գա անգախ թե Երևան հրավիրում են, չեն հրավիրում։ Ուրեմն երբ որ Երևան հրավիրում են, հարցը ավելի բարդանում է, որովհետև Երևան հրավերը գալիս է Սփյուռքի նախարարությունից, եւ ասեմ, որ մենք անշուշտ բոլորս էլ սիրում ենք անդադ քննադատել ամեն ինչ, բայց կարդեն պետք է մի քիչ անգեզ լինենք, եւ եթե մի բան արվում է ինչ որ լավ ճեվով, պետք է ասենք էդի լավ է, ինչ որ վատ գա, պետք է վատին վատ ասել, լավին վատ ասել, պետք է ամեն ինչ սեվացնենք, պետք է ամեն ինչ լավ է ասենք, պետք է ժամանակն է արդեն ամեն մեկ իր անունով ասել։ Այո, պետք է ասենք, թե ինչը լավ է, ինչը վատ է։ Օրինակի համար, Սփյուռքի նախարարությունը, ես շատ լավ գիտեմ իրենց աշխատանքը, որտեղ Սփյուռքի նախարարության Ադյանի վարչության անդամ եմ ես։ Անգախ թե մարդիկ ինչ մտածում են նախարարի մասին, նախարարը իսկապես փորձում է, եւ ինքը աշխատասեր մի նախարար է, փորձում է ամեն ինչ անել, որ ամեն տեսակի, ամեն կողմերից մարդիկ ներկա լինեն, ոչ միայն ներկա լինեն, այլ նույնիսկ ելույթ ունենան, նիստվարեն։ Եվ գա դեն այսպես զարմանալի երևույթները արժե եմ գանկնում այդ ժողովներին, օրինակ համար ցեղասպանության նիստը գարմի 19 նիստ վարող, ինչ որ բնական չէ, որ 19 հոգի նիստ վարը, ընդամենը նիստը վարում են 1 հոգի կամ 2-3 հոգի, բայց նախարարը փորձում է, որ ամեն մեկ կուսակցությունից, ամեն մեկ գազմայրությունից, անտելիաս էջ միազին հոմ բարեկամներ ռամգաբարն չէ, ամեն մեկ էս մի մարդն է, որ ոչ մի մարդ չի նեղանա, ուրեմն փորձ լինում է, որ շատ լայն մասշտաբով ներգրավություն լինի այդտեղ, թե նիստերու վարողների մեջ, թե երուտ ունեցողների մեջ, թե որպես հյուր ներգաների մեջ, ուրեմն առավել այդ բոլոր գազմատներով այդտեղ ներգրավություններ ունեին, իսկ եթե մեկը չի գնացել, դա նախարարության մեխի չէ, որ չեն գնացել։ Նաև նախարարը հրավիրել է զանազան տեսակի անհատներ, անհատներ, որ մի մասը որ հանրազանոթ անուններ են, այդի մի բան է, մարդիկ էլ կան, որ այդքան հանրազանոթ չեն, բայց օրինակ մի փոքր համայնքից շատ քիչ մարդ կան, եթե մի մարդ ցանկություն է հայտնել, որ ներկա լինի, իրեն հրավիրել են, այդ մարդը հադուկ պաշտոն չունի համայնքի մեջ, բայց ուզում է ներկա լինել, թող ներկա լինի, այսինքն ոչ մեկուն չեմ փորձում դուրս բահել այդ ժողովներից,
ով որ ուզում է ներկա լինել, արավելի որում որ իրենք հրավիրել են, այդ բոլորը մասնակցում են տարբեր մագարտակների վրա։ Հիմա պատասխանելով ձեր հարցին, արդյոք այդ բոլորը իսկապես ներգրավում են ճիշտ ձևով սպիրկի 7 միլիոն հայությունը, անշուշտ է ոչ, որտեվ ոնց պիտի 7 միլիոնի ներգրավություններ ունենաս, ես իմ ելույթի մեջ է դեղ, ներգրավեցի մի 10 րոպեի ելույթ ունեցա, ներգրավեցի իմ առաջարկը, որ սպիրկի մեջ ունենանք ժողովրդականորեն ընդրովի մի գարույց, որ ամեն հայ մի քվե ունենա, քվե դա եւ մեծամասնության ցայնով ամեն համայնք ընդրե իր համայնքի ներկայացուցիչը անկախ կազմակերպություններից, կազմակերպները շարունակում են աշխատանքը, բայց այդտեղ մի դեղ ունենանք մի դեղ, որ սպյուրքի պարլամանին ման, սպյուրքի ազգային ժողով, որը վաղուց սպյուրք ուզում է դրան։ Հա, այդ մասին խոսում ենք։ Ինչո՞ւ սպյուրքի նախարարությունը ձևավորվել այդ ինստիտուտը, արդեն սպյուրք ուզում էր նմանատիպ կառույց։ Բայց չգա, որ մինչև որ այդ օրը կա, որ ունենանք ընդրովի ժողովրդի կողմից ներկայացուցիչներ, միշտ պիտի թերի լինի այդ ներկայացումը։ Միդինեն այդ կազմակերպություններ, անհատներ, բայց ոչ մեկը չի կարծում, որ այս բոլոր ներկայացնում են ամբողջ համայնքը։ Ձեր թույլատրության մասին կարճ դադար որս հետո կշարունակենք։ Հարգելիներս, կարճ դադար, եթերում դեռևս ունեմ բազմաթիվ հարցեր եւ այսօրվա ծրագիրը իրոք հետաքրքիր պետք է լինի եւ հուշ կարեւոր է բոլորիս համար, հատկապես սփյուռքի։ Հարգելի շարունակում եմ զրուցս հասարակական քաղաքական գործիչ Հարութ Սասունյանի հետ, որը վերջերս վերադարձավ հայրենիքից Հայաստան Սփյուռք 5-րդ համաժողովից։ Պարոն Սասունյան, համաժողովը ախտաճանաչում արեց համահայկական վերքերը, տվեց մի հստակ ուղեգից, որից հետո մեր ժողովուրդը որպեսի պատկերացում կազմի կամ ինչ ուշ է նաև ազգային կառույցները պատկերացում կազմեն առաջիկայի մի քանի տարվա մեջ ինչ ուղղությամբ պետք է գնան։ Ինչ որ ես հասկացա, ժողովը մի քանի նպատակներ ուներ։ Մի հատ այն էր, որ այդ 4 նիստերը որ գային, Հայաստանը սպյուռք հարաբերություններ, հայ պահպանում, մնավանդ լեզվի պահպանում, ցեղասպանության հայրենի վրակ և սուրյո հայության կազմությունը, այս հարցերով ավելի կենտրոնացան, մարդիկ ելան ելույթ ունեցան, ամեն մեկ իր կարծիքը հայտնեց եւ այլն։ Այդ մեկ նպատակ էր, որ այդ հարցերը լինեն գլխավոր հրադապ հարցերը որպես ասկային այս տարվա։ Երկրորդ նպատակը ենթադրում եմ, որ սպյուռքի նախարարությունը այս ժողովը կազմակերպելիս ուզում էր մի պատկամ ուղարկել Անկարա և Բաքու, որ հայ ժողովուրդը աշխարհում միացել են, միասին են և վերջավորտենել մի գոչ արեցին, այդ գոչն էր այդպես մի համահայական գոչ էր, ուրեմն այսպես մի աստարարության մի բան էր, որ զգույշ հայությունը ուժ է, միացել են և կարելի չէ հայության հետ խաղ խաղալ։ Այդ պատկամը մանավանդ հայրենիքի շեմին կարծեմ այդ էր գլխավոր նպատակը։ Վերջնական արդեն, երբ որ ժողովը ավարտվեց, պաշտոնական հայտարարություն արեցին։ Հայտարարությունը ինչքանով էր համահունչ կամ համարժեք համաժողովին ընդհանուր առմամբ։ Գիտես, այս հայտարարությունները կարծես սովորական մի բան են դարձրել, ամեն ժողովին անում են նման հայտարարություն։ Մի երկար մի հայտարարություն էր, որ մի չեմներ մոտ 20 րոպե տևեց, որ ընթերցեն և ասեցին, որ ժողովականները միասայունությամբ ընդունում են այս հայտարարությունը։ Հայտարարությունը ներառում է զանազան թեմաներ, կարելի չէ ասել, որ այս բոլոր թեմաները ժողովի մեջ խոսել են կամ ժողովի նյութ եղել են, այսպես նորեն ընդհանուր մի հայտարար էր, հասարական հայտարար էր, որ բոլորը միասին այս հայտարարություններ են անում, այս հաստատումներն են անում, այդ էլ նորեն դպավորություն թողնելու համար է, թե մեր ժողովրդին և թե մեր թշնամիներին։ Պարոն Սասունյան, համաժողովի վերջում Հայաստան Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը բարձրաձայնեց կամ այսպես կոչ արեց, որ հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին վերաբերված միջոցառումը համակարգող պետական հանձնաժողովը վերանվանել համահայկական խորհրդի, որը կդառնա ազգային կարևորագույն հարթակներից մեկը։
ըստ ձեր փորձառության, ըստ ձեր այստեղի այս երկրում ապրած կամ գործած փորձառության, ինչքանով է դա կարելի, այսպես ասած, գիտեմ, որ մոտ են ծանոթ եք այդ նաև հավրամյակի հանձնախմբերին։ Ուրեմն ես առաջարկ ինձ համար, անձնապես ինձ համար հետաքրքրական էր, որտեղ մի տարի առաջ ես մի հոդված եմ գրել, որտեղ ասել եմ, որ ամեն անգամ, որ մի հարց է ծագում մի համայնքի մեջ, այդ համայնքի համար մեր Սուրյո բարակային, հիմա ունենք Սուրյո օգնության հիմնադրամ, ունենք հայրամյակի հանձնախումբ, ունենք Հայաստան հիմնադրամ, եթե նայես այս հանձնախումբերի ներկայացուցիչներին, անդամներին, ընդհանրապես նույն մարդիկն են համայնքների մեջ, որ գնում են երկուշաբթի օրը Սուրյո հայության հանձնախումբի ժողովի, երեքշաբթի օրը գնում են հայրամյակի հանձնախումբի ժողովի, չորեքշաբթի օրը հիմնադրամի հանձնախումբի ժողովի, այսպես նույն մարդիկ ամեն օր դարբեր ժողով։ Ես ասացի, որ էսի մի քիչ ռեսուրսների պատնում է, մեր ժամանակի պատնում է, եւ պետք է ավելի արդյունավետ աշխատենք։ Արդյունավետ այն է, որ ասացի, ունենանք մի հանձնախումբ, որ ներկայացնում է համայնքը, եւ այդ հանձնախումբը սպառվի մեր բոլոր հարցերով, աշխային հարցերով, Սուրիա, հիմնադրամ, Արցախ, ցեղասպանություն, այս բոլորը։ Ասացի, արդեն ունենք հիմնադրամի հանձնախումբ, որ ներառում է բոլորը, կարող ենք այդ հանձնախումբը ընդլայնել եւ ձիրը ոչ միայն դրամավականել տելեմարաթոնով ամեն տարի, այլ նաեւ սպառվել այլ հարցերով։ Մենք ունենք ամեն մեկ հարցի մասին, վաղը եթե ասված մի առասը մի ուրիշ համայնքի մեջ մենք պրոբլեմ ունենանք, հիմա ունենանք նաև Լիբանանի հանձնախումբ, Բաշկաստանի հանձնախումբ, չեմ դեռ ինչ երկրի հանձնախումբ, մի հանձնախումբ կլինի լուրջ պարասխանատու մարդոց մեջ, որը սպառում են մեր բոլոր աշխային հարցերով, եւ մենք ունենք ամեն օր ժողով անելու։ Այդպեսի մի առաջարկ արել էի, իսկ ասեցի, որ եթե անհնարին է այդ անել հիմնադրամի բարակային, ունենք հիմա հայրամյակի հանձնաժողով, եւ ասացի, այնպես անենք, որ հայրամյակի հանձնաժողովը չավարտի իր առաքելությունը ապրիլ 24-2015-ին, մնա առաքելության վրա, շարունակի եւ սպառվի աշխային հարցերով նույնիսկ հայրամյակյան անդին։ Եվ ուղղակի ուրախ էի, որ նախագահանման մի հայտարարություն արեց մի տարի հետ իմ այդ հոդվածից, չեմ իր եթե գաբունի թե ոչ իմ հոդվածից, չեմ ուզում ասել, որ իմ հետ գաբունի։ Իրոք հանձնախումբը հարամեկի հետ կապը, թե կուս էստեղինը, բաղկացած է 50-ից ավելի կազմակերպություններից և անհատներից, հեղինակավոր անհատներից, որը որ, այսպես ասած, առաջին անգամ մեր իրականության մեջ քովքովի եկան այսքան կազմակերպություններ։ Եվ ցանկալի է, որ իրոք նախագահի ասած այս առաջարկը իրոք իրականում կյանքի կոչվի և մի քայլ անդին անցնեն, բայց ասելուց անդին կան նշումները, որ իրոք պետությունը թեկուս ֆինանսավորմամբ կամ թեկուս պետական լծակներով աջակից կդառնա, որպեսզի իրոք այս առաջարկը կյանքի կոչվի, իրականություն դառնա։ Ես կարծում եմ, որ պետությունը իսկապես ուզում է այդ գառույցը ստեղծել, միան այսպես լոզունգ չէ կամ խոս չէ, իսկապես ուզում են իրագործել, որտեղ իսկապես պետք է այդպիսի բանի, եւ արդեն մենք երկար ժամանակ է, որ սպասում ենք, որ մի բան ունենանք, եւ քանի որ իմ ցանկացած լավագույն վարիանտը, որ ընդրովի գառույցն ժողովրդի կողմը ընդրովի, այդի դագավին չի ստեղծվել, էսի մի այսպես նշանակովի մի գառույց է, որ ներկայացնում է նորեն կազմակերպված համայնքը, որ 10% է մեր համայնքի եւ որոշ անհատներ, բայց չի ներկայացնում 100% մեր համայնքներին, բայց ավելի լավ է 10% ներկայացնել, քան թե 0-ն, հիմա ունենք 0, ավելի լավ որ 10% մի գառույց լինի, որ գետրոնական մարմին կա հայրամյակի, նաեւ կան համայնքներում դեղական մարմիններ, այդ որ շարունակվի, կարծեմ այդ դրական է, ես ողջունում եմ դարաշարգը։ Աստված որ իրոք կյանքի կոչվի։ Հանձնաժողով այս ուրեմն հանդիպումից, այսպես ասած, անցնենք, շրջանցենք, քանի որ առիթս օգտվելով պետք է մի քանի հարցել տարբեր շրջանակներից, պարոն Սասունյան։ ՄԱԿ-ի գագաթնաժողովում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը բարձրաձայնեց հայ-թուրքական արձանագրությունների վերաբերյալ և ժողովրդի խոսքով գրողի ծոցով արկեց, որը մեր ազգային ժողովը, այսպես ասած, քանի որ այնտեղ է գտնվում, հա, այնտեղ էլ ազգային ժողովում էլ այդ առնչությամբ ելույթներ ունեցան քաղաքական գործիչները, բայց եվ այնպես հայտարություն արեց, որ պետք է հետ վերցնի ազգային ժողովից
հայ-թուրքական արձանագրությունները։ Սա նշանակում է, որ ընդհանրապես հետ է քաշում այդ ստորագրությունները, թե նշանակում է, որ իրոք ազգային ժողովից է հետ քաշում։ Միտքս հասկացաք հարցը։ Այո, հասկացա։ Ուրեմն գարձեմ նահանգահի դիտանկյունեն, այդ նրբությունը նահանգահը նկատի չի արել, որ ետ քաշելը ոնց տարբեր է ստորագրությունը ետ արնելից։ Գարձեմ նահանգահը ինքը նույն իմաստով օգտագործում է սպարերը։ Ավելի կարևոր այն է, որ իսկապես արդեն մոտ ենք, արդեն 6 ամիս մնացել է 101-ին։ Այս 6 ամսվա ընթացքին այդ պրոտոկոլներու ժագատակերը ինչ պետք է լինի։ Պիտի մնա ինչպես որ է օրագարքի վրա, ոչ թե պիտի չնչենք դա։ Եվ ստորագրությունը ետ վերս, Հայաստանը ստորագրությունը ետ արնել այդ պրոտոկոլից։ Իմ կարծիքով միակ ճիշտ ուղին այն է, որ ստորագրությունը ետ վերսվի այդ փաստաթուղթից, որտեղ ես առաջին օրից մինչև այսօր իմ գաղափարը չեմ փոխել, այդ պրոտոկոլները վնասակար են Հայաստանի եւ մեր ժողովրդի կերակուր շահերին, եւ պետք է որ երբեք մեջ չէ սուակրվեր, երբեք մեջ չէ վավերացվեր, եւ հիմա որ մոդեսեն ենք 101-ին, կարելի չէ, ես միշտ ասել եմ, կարելի չէ 101 նշել ապրի 24-ին եւ միաժամանակ ունենալ օրագարքի վրա Հայաստան-Թուրքիա պրոտոկոլներ։ Երկուսից մեկը պետք է դեղի ունենա, կամ 101-ը պետք է դեղի ունենա, կամ պրոտոկոլները։ Եվ ոչ թե 101-ը պետք է որ դեղի ունենա։ Ուրեմն նահանգը ասում է, որ պրոտոկոլները իրենց նպատակին ծառայել են։ Լավ, եթե ծառայել են նպատակին, որ համացան չեմ ես, որ ծառայել են, բայց նահանգը այդպես ասում է, եթե ծառայել են, ուրեմն ժամանակ եկել է, որ իրապես վերջ, նպատակին ծառայել է ըստ նահանգային, ուրեմն վերջ տանք, ստորագրությունը հետ վերցնենք, որտեղ թուրքերը չարեցին ինչ որ խոստացել էին, չեմ վավերացնում։ Եվ եթե 5 տարի է սպասում ենք, որ թուրքերը վավերացնեն, այդպես լինում է, որ թուրքերը իրենք որոշում են, թե մենք ինչ պետք է անենք։ Ինչու՞ մենք պիտի թուրքերուն մեր ռեակցիա ցույց տանք։ Մենք պետք է որոշենք, թե ինչն է մեր շահին, եւ ոչ թե թուրքերեն գախյալ լինենք, թե թուրքերը ինչ պիտի անեն։ Բայց որ թուրքերը վավերացնեն, նահանգը ասում է, որ Հայաստանը կվավերացնի, ինչ որ մեր շահերին չի փոխում այդպես դեր որոշում։ Թուրքերը ինչ որ ուզում են թողանեն, անգախ մենք պետք է որոշենք անգախ օրենք, թե մեր շահը ինչ է։ Մեր շահը չի բանջում է, որ մենք այդ պրոտոկոլները սուակտյունը ետ կանչենք եւ չնչենք այդ պրոտոկոլները։ Ուրեմն այստեղ լուրջ հարց կա, նահանգահան նման մի ելույթ ունեցան նաեւ համաժողովի ընթացքին, 5-րդ համաժողովին պրոտոկոլի վերաբերյալ, ասես չի բացառվում, որ սուակտյունը ետ վերցնենք այս պրոտոկոլներից։ Պարոն Սազյան, անցնենք կարճ դադարի, որպեսզի շարունակենք այս թեման, որովհետև հակառակ դեպքում ինչ կարող է լինել հետաքրքիր է բոլորիս։ Հարգելի լինելս կարճ դադար եթերում։ Հարգելի շարունակում եմ զրուցել Հարութ Սասունյանի հետ։ Պարոն Սասունյան, հայ-թուրքական արձանագրությունների ուրեմն թեման այն շոշափում, նախագահան բազմիցս նշեց, որ եթե Թուրքիայի խորհրդարանը վավերացնի կամ ճանաչի, մեր խորհրդարանը պետք է վավերացնի։ Այս պարագային մոտենում է 100 ամյակը եւ հայկական պանջատիրության հոսանքը ամբողջ աշխարհով բարձրանում է, որը որ որին որ անդրադարձան նաև մի շարք երկրներ, մի շարք երկրների ղեկավարություն։ Եթե հանկարծ Աստված մի արածը վաղը Թուրքիայի խորհրդարանը ճանաչեց արձանագրությունները, ի՞նչ պետք է, ի՞նչ հետևանքներ պետք է ունենա։ Բոլորս հիշում ենք, որ զուտ միայն այս արձանագրությունը եւ ստորագրությունները, երբ որ կյանքի կոչվեցին, արձանագրությունը երբ որ կյանքի կոչվեցին, երրորդ երկիր չէր կարող միջամուխ լինել այս խնդրին, որովհետև Թուրքիան թույլ չէր տալի։ Մենք ունենք արդեն անմիջական կապ Հայաստանի հետ, մենք բանակցությունների մեջ ենք, դուք մի խառնվեք։ Այդ էր գլխավոր նպատակը թուրքերին, եւ նաեւ այդ էր նաեւ ցերնդու էր Օբամային, որտեղ Օբաման խոստովել էր, որ ինքը որ ցեղասպանություն պիտի ասի, բայց երբ որ այս պրոտոկոլները եղան, Օբաման ասաց, չեմ ուզում խանգարել Թուրքիո Հայաստանի ես լավ հասկացողությունները, այդ ընթացքը ասես թող մնա, ես միջամուխ չլինեմ այդ վադը այս պրոտոկոլներին, այդ մանամատ որ իմա 101-ի արիթով մենք ուզում ենք ամբողջ աշխարհը մասնակցի մեր հարցերին, ոչ թե հանգարակը, որ աշխարհը դուրս մնա
հայրամյակից։ Ուրեմն մենք պրոտոկոլները պետք է վերջտանք, ստուարկյունը ետ վերցնենք և այդ թրկական խաղը պետք է չուրը ընգնի։ Վերջերս նորից ինչպես հայ-թուրքական արձանագրությունները, այդպես էլ Հայաստանի անդամակցությունը Մարքսյանի միությանը, այդ տնտեսական հանձնախմբին միությանը պարտադրական էր, պարտադրաբար էր, մեր կամքով չէր, ամենայն դեպս, մեր ժողովրդի կամքով չէր։ Ինչու մենք ուզեցինք Մարքսյան միություն դառնանք, հանձինս այն պահի, երբ դեռևս Հայաստանը չի ճանաչել Արցախի անկախությունը, և գիտակցում ենք, որ վաղը կամ մյուս օրը, երբ որ մաս կազմենք այս Մարքսյան միությանը, միգուցե և Հայաստան-Արցախի միջև մարսկային կետ լինի, և սա արդեն մեզ շատ բան է ասում։ Այսի մինուտ է, որ հաջող շոշափում է, և ահագին կարծեմ այստեղ կան հարցեր, որ իրականության կապ չունեն, ուրեմն անգախ այս Մարքսյան միությունից իրողություն է, որ Հայաստանը մի հազար տարբեր ձևերով գաբվել է Ռուսաստանի հետ, ռուսական գայսությունից սկսելով, սովետական միությունից սկսելով և վերջանալ նույնիսկ այս անգախ Հայաստանի օրերին։ Այդպես չէ, որ Հայաստանը անգախ երկիր էր, միանգամից հիմա Մարքսյան միության պատճառով թարնում է ինչ-որ Ռուսաստանի գծորդ մի երկիր։ Հայաստանը միշտ եղել է Ռուսաստանի գծորդ մի երկիր, ռուսական ազդեցության ոլորտի շրջանակի մեջ։ Այդտեղ նորություն չկա և բարդատրապար ասելով, այո, ռուսերը ուզում էին, որ Հայաստանը անդամ լինի, բայց անգեզ լինենք, Հայաստան ուրիշ դարբերակ չունի, Հայաստանի էներգիան գալիս է Ռուսաստանից, Հայաստանի զինամթերքը գալիս է Ռուսաստանից, Հայաստանի դնդեսական ապրանքները, արդահանումները, ամեն ինչ Ռուսաստանի հետ կապվել է, կան ոչ մեկ այլ երկրի, վաղը եթե Հայաստանը զենք պետք է Անգլիան մեզ զենք պիտի ծախի, կամ Ֆրանսան, կամ այդ ոչ։ Համենայն դեպս եղան տարիները, որ Իրանի հետ էլ վատը չէր հարաբերությունները և մենք զգացինք, որ այս հարևանի հետ էլ կարելի է բավականին ուղջամանությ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 ու Եվ չեմ գարձուր, որ Արցախի և Հայաստանի միջև ռուս մաքսային բաշրաններ տրվեն, որդև հետե բիտ տրվեին, արդեն հիմար կտրվեին, որդև հիմա էլ Արցախը և Հայաստանը մեկ երկիր չեն, բայց այդ մաքսային միություն ոչ մի գաբ ունի հետ։ Եվ Հայաստանի եկող տարի, որտեղից Ադրբեջանի գյազը պետք է Թուրքիայով անցնի դեպի Եվրոպա։ Մենք բոլորս գիտենք, որ Ռուսաստանն այսպես ասած տարածաշրջանում մոնոպոլիստը և Ուկրաինայով էր գազը հասցնում դեպի եվրոպական երկրները։ Մի կողմից այս պրոյեկտը, որ պետք է կյանքի կոչվի արդեն, մի կողմից Ռուսաստանի զինումը, բավականին լուր զինում Ադրբեջանին, մյուս կողմից մեր Մարքսյան միության անցնելը, հաջորդ կողմից մեր հարյուրամյակը, որը պետք է առաջիկայում նշվի, տարօրինակություններ չեք տեսնում այս ընդհանուր պրոցեսների մեջ, այս գործընթացների մեջ, մեկը մեկին հակասող, հանձինս յուրաքանչյուր գործընթացին հակահայ, այսպես կարելի ասել, ըստ ինձ։ Այո, այսինքն հակասող շատ բան կա, ճիշտ եք, բարձրապես որտեվ մենք փոքր երկիր ենք, փոքր երկիրը չի կարող դիրաբեդել այդ շրջանին կամ իր ժակատագրին, փոքր երկրները միշտ ենթակա են մեզ երկրներին, որեմ մենք պիտի այդ վիճակի մեջ անենք անինչ, որ կարելի է, անինչ, որ չենք կարող, որդև պետք է հզոր բերություն լինես, նույնիսկ հզոր բերությունները ամերիկան օրինակենբար միշտ փորձում է կոալիցիա ստեղծել, որ հարվածում են Իրաք, Սուրիա, 40 երկրներով կոալիցիա ստեղծել, ամերիկան առանցին չի անում էդի, իր շահելից ելնելով, մի բանն է, ամերիկան ալ գախյալ է, փոքր տեգուշ չապով այլ երկրներից, բայց փոքր բերությունները գախյալ են ավելի մեջ չապով այլ երկրներից։ Հիմա Հայաստան այդ գախյալ վիճակի մեջ է, այդ վիճակի մեջ անինչ, որ կարող է անել, որ իր շահին է, փորձում են անել, անինչ, որ չեն կարող, լինում է այդպես հակառակ մեր շահերին, որ Ռուսաստանը զինում է Ադրբեջանին, անշուշտ է մենք թեմենք այդ զինումին։ Այս կախվածության աստիճանը, որ օրեցօր խորանում է, իրոք սպառնալիք վտանգ չէ մեր պետականության կորուստին։
Գիտեք, բայց որպես փոքր պետություն, որ ռեսուրսներ չունի, դնդեսապես, ռազմային դեսակետը, այսինքն շատ դարբերակ չունի, որ Հայաստանը ինչ պիտի անի։ Հայաստանը փորձում է անշուշտ, որ ասում են կոմպլիմենտար հարաբերություն արևմուտքի հետ, բայց դա ավելի խոսք է, քան թե իրականություն։ Մեր ամբողջ գաբերը, մեր ամբողջ շահերը կապվել են Ռուսաստանի հետ։ Մենք ունենք ինչ-որ փարոյական գաբեր, փոքր դնդեսական գաբեր, փոքր մշակութային գաբեր արևմուտքի հետ, բայց իսկության մեջ մեր բոլոր գաբերը Ռուսաստանի հետ են։ Եվ չես կարող այդ մի փախուստալ այդ կացությունից։ Մի հարց եմ ուզում տալ, միգուցե եթե այն էլ չեն չի կամ չթվա, բայց եվ այնպես սովորական մահկանացու հայը, Ռամիկ հայը, միշտ իր առջև դրել է հիշումը նախկին սովետական Հայաստանը և այսօրվա անկախ Հայաստանը։ Եթե սովետական Հայաստանում նա ավելի լավ էր ապրում, անկախ Հայաստանում այսօր ավելի գլխացավի մեջ է, այսօր ավելի տագնապի մեջ է, այսօր ավելի սոված է, լավ, այսօր մեր իշխանությունները իրենց առջև խնդիր դրել են, արդյոք անկախությունը պետք է շարունակել, թե կարելի է Ռուսաստանի, ինչպես ասում են, կախվածության մեջ ենք, ինչ-որ մի մարզ է դառնալ և գլխացավանքներից ընդհանրապես կվերջացնենք։ Ես իմ կարծիքով չեմ կարծում, որ ովևէ Հայաստանի ղեկավար ուզում է, որ անկախություն չլինի։ Կարծեմ ամեն հայ ուզում է անկախություն լինի, պարզապես որովհետև մենք ինչ-որ անհամասայնություններ ունենք իշխանությունների հետ, պետք չէ, որ այդպես անենք, որ քանի որ անհամասայն ենք, ուրեմն իրենք ինչ-որ թավաճաններ են կամ ասկի շահերի հակառակ են, պարզապես մենք մեր ուղղությունը դարբեր է իրենց ուղղությունից, բայց կարծեմ, որ ամեն հայ ուզում է անկախ լինել, թեև անկախ լինելը նաև իր ժխտական կողմերը ունի, կարող է շատ ավելի հանգիստ ապրել, ինչպես որ հայ ժողովուրդը ապրում էր Սովետ Միության մեջ, դնդեսանք էր, կորձ կար, լույս կար, հոսանք կար, ջերմություն կար, բայց եթե ուզում ես անկախ լինել, որ կարծեմ անկախությունը ես քերակույն մի սկզբունք է, շահ է հայ ժողովրդին, պիտի որոշ ժամանակ այդ զրկանքները ընդունես և ապրիս զրկանքների մեջ։ Եվ անկախությունը պետք է պահպանել աչքի լույսի պես։ Ինչպես նաև արենքնով։ Պարոն Սասունյան, ընդհանրապես ունենք մեկ ուգես րոպե, պետք է ավարտենք և վերջին հարցս, գիտեմ, որ Հայաստանից փոխանցվեցիք դեպի Ռումինիա և բավականին ծանրաբեռնված օրեր շաբաթներ էին, և այնտեղ էլ մասնակցեցի գիտաժողովին, իբրև համայնքի ներկայացուցիչ, և գիտաժողովն էլ իր հերթին այդքան էլ միապաղաղ չանցավ հետաքրքիր երևույթներով։ Այո, դուք տեսմանը փորձեց խոչընդոտել, ամփոփ ասեմ, որ չգայանա այդ խորհրդաժողովը, բայց կայացավ այդ մի խաչքար դրեցին այդտեղ, թուրքը փորձեց այդ խաչքարն էլ չթողնել, որտեղ ցեղասպանություն կր խաչքարի վրա, բայց այդ էլ հաջողեցինք։ Գիտաժողով դեղ ունեցավ, ես ելույթ ունեցա, տասնակ երկրներից եկան հայտադի և այլ կազմակերպություններից, բոլորները ելույթ ունեցան, շատ լավ անցավ, իսկ ինձ համար շատ հաջելի էր անձնապես, որտեղ իմ երկու քրքերը հրատարակեցին ռումիներեն լեզվով թարգմանված, սա հիմա ունեմ ռումիներեն լեզվով երկու քրք, որ ես չեմ կարող կարդալ, բայց հաջելի է, որ ռումինիո մեջ օդարներ, ռումինացիներ և այն հայերը, որ հայերեն չեն խոսում, այդ քրքերը կարդալով ցեղասպանության մասին հավելյալ դեղություններ կստանան։ Դա արդեն մեր հաղթանակներից մեկն էր ազգային։ Քրկին անգամ շնորհակալ եմ այսօրվա հանդիպման համար, հետաքրքիր զրույցի համար։ Գիտեմ, որ ունեի բազմաթիվ հարցեր և շատ արագ անցանք այս հարցերով, և մեր հանրությանը առաջիկայում խոստանք, որ կրկին կհանդիպենք նմանատիպ հարցերով, որովհետև յուրաքանչյուր հարց իր մեջ պարունակում է լուրջ քննարկման թեմա, և հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքներին։ Սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնում եմ, որ յուրաքանչյուր հինգշաբթի օրը երեկոյան ժամը 8-ից 9 Հորիզոն հեռուստակայանից կարող եք դիտել Առաքելություն հեռուստացրագիրը, ինչպես նաև այկ ռադիո օնլայն կամ կայքեջային ռադիոյով կարող եք լսել մեր ուրեմն ելույթը։ Իդեպ լսում են ամբողջ Եվրոպայում, լսվում է այս ծրագիրը նաև Սիրիայում և Բերյութում, և օգտվելով առաթից ողջունիս խոսքերն եմ ուզում հղել բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր որ դիտում են մեզ, ովքեր որ լսում են մեզ։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կայանից նույն ժամին։